Benedict. Хапилу, хапилу, давай, хапи. Эдевицеру. Сала. Абри, стори, нори. Абри, нареге, стори, хапи. Шадлава. Паца, паца, хапун, паца. Нареджан, эдевицеру, хапи. Нар, эдевицеру, давай. Хапилу, нарис, давай. Хапилу. Чи. Лава, ты найдешь шадлава. Նախապատրաստվեն Արամ Բունյատյան ջերմուկ, Սևան Ճանայան կարմիր։ Քուննա, երկու ռանդն է, ես մենք ընտպես են մեկ ընգրունենք, հարկեր պաշին չա։ Ես մենք ընտպես են մեկ ընգրունենք, Си! Эдеви Церо, ушах темкин! Давай! Эдкенацик, эдкенацик! Си! Ага! Апрес, Норис! Апрес! Шадлава! Норис! Си! Эйцек Нумахапи, най, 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 най! Айдец, апрес! Մրցաշարի ախտող ճանաչվեց Նարեկ Հովանիսյանը, Մարտունի։ Մրցանակները կանձնի Պարոն Խաչատրյանը։ Գերոտ Զույգ, Արամ Բունյատյան ջերմու, Սևակ Ջանոյան կարմիր գյուղ։ Պայմանավորման երկրորդ Կանի ախպերս, հարա դե բաց մի խրպերի ծավը խանանք, ու աշխատի որ չենք են ունի ես, ուսեն չանչյոն ես են ունի, դիպլոմներ չունեն չենք, ունենք, շնորհակալ ենք, Արմեն Նովա, Սաքես, Նարեկ, շնորհավորդ ենք,